Արտաշիսյան 57 12։ Ու խմելու ջուրն է։ Մի շաբաթ է այս վիճակն է։ Ամսի 1-ից Օ, հունվարի 1-ից։ Ու սենց ջուրը գնում կորում է։ Այս կոնկրետ այս մեկը մի շաբաթ է, բայց հունվարի 1-ից այն մյուս կողմից ա եղել, ես ձեզ ցույց կտամ։ Իսկ Վիոլա ջուրը ճիշտ է ասում, էսի իրա գործը չի, սա թաղապետարան կամ համատիրություն կա, համատիրությունը պետք է անի, էսի Վիոլա ջրի, եթե դրսում լիներ, ուղղակի իրանք պետք է զբաղվեին։ Անցած օրվանից այս կոնկրետ սա Ու այս խմելու ջուրը սենց գնում կորում է, շենքի հիմքերի հերը անիծում է։ Իսկ Շենգավթի թաղապետարանը ե՞րբ եք ասել։ Թաղապետարան։ Տեղեկացրել եք, ուզում եմ ասել։ Քաղաքապետարան, Քաղաքապետարան էլ եք ասել։ Քաղաքապետարան, համայնքապետարան, ամեն տեղ էլ ասել եմ։ Կոնկրետ քաղաքապետարանին ոնց ասել։ Քաղաքապետարան գրել եմ ամսի 1:01-ին զանգել եմ։ Բա ինչ են պատասխանել։ Բոլորին գրություն են ուղարկում համայնքապետարան։ Համայնքապետարանն էլ ոչ մի բան, տեղում չի լինում երբեմն, ինչ-որ բան էլ ասում։ Այսօր էլի երկուսով գնացել ենք, գնում տեղում չի։ Այսօր եք էլի գնացել։ Այո։ Հունվարի 30-ն է։ Գտնվում ենք Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանի Արտաշիսյան 57 կոտորակ 12 շենքի նկուղային հարկում ենք, որտեղ ըստ բնակիչների մոտ հունվարի 1-ից էս վիճակն է։ Խմելու ջրի խողովակը տեսնում եք, ամբողջությամբ ժանգոտած է, ինչի հետևանքով էլ խմելու ջուրը այսպես ինչքան ժամանակ է կորում է, ոչ ոք են, որ ասում է, տիրություն անող չկա։ Բնակիչները փորձել են իրենց ուժերով խնդիրը լուծել, բայց չէին կարող, որովհետև պիտի ջուրը նախ փակվի, որպեսզի կարողանան այդ փտած, դառնապրած ջրի խողովակը նորով փոխարինեն։ Բնակիչները ահազանգել են Վիոլա ջուր, այս դեպքում իմ կարծիքով Վիոլա ջուրը այստեղ անելիք չունի, սա պետք է լուծեն կամ համատիրությունը, կամ Երևանի քաղաքապետարանը, կամ Շենգավիթի թաղապետարանը, հավանական Շենգավիթի թաղապետարանը համատիրության հետ համատեղ։ Բայց բնակիչները նշում էին նաև, որ այնքան են զանգել քաղաքապետարանի թեժգից, Շենգավիթի թաղապետարան, բայց սա էլ տեղից չի շարժվել։ Միայն այն, որ ասում են, բյուրոկրատական քաշքշուկ, թղթեր, թղթաբանություն, գրություններ են այստեղ այնտեղ ուղարկում, մինչդեռ 2 ժամը բավական է, որպեսզի գան և այս խնդիրը լուծեն։ Խմելու ջուրը նախ գնում կորում է, երկրորդը շենքի հիմքերի հերը անիծվում է։ Տեսեք, ոնց է ջուրը գնում։ Ամբողջ նկուղն է լցվում։ Այստեղ է բնակելի շենք է։ Ամբողջ քանի հարկանի ա, 1, 2, 3, 4 հարկանի շենք է։ Այստեղ պիտի Շենգավիթի թաղապետարանը սա պիտի լուծի։ Լրիվ բարձի թողի վիճակ։ Սա այն դեպքն է, որ այստեղ Վիոլա ջուրը անելիք չունի։ Այն որ ասում է ժողովրդի լեզվով ասած, Վիոլայի ջեբը մի գցեք։ Առաջին մուտքն է։ Այն առաջին մուտքն է։ Նույնիսկ այստեղից արդեն ջրի ձայնը լսվում է, ոնց է դուրս վթարված ժանգոտած խողովակից ջուրը սենց գնում կորում։ Լստե նայ։ Թաղամասեր կան, շենքեր կան, տներ կան, ջրի խնդիր ունեն, ջուր չունեն, ստեղ ջուրը հունվարի 1-ից է թա